Չնայած ճիշտ ես, հիմա մենք երկուսով ենք։ Ես կարող եմ ասեմ, որ սիրում եմ ես տղամարդու։ 100%։ Ուր ենք գնալու։ Ես հատ լավ համար եմ իմ ու քո համար վարձել։ Դե այդ դեպքում հիմա մեքենատ կվերադարձնես, ես կգնամ կսպասեմ քեզ, որ հանկարծ կասկած չառաջան։ Ու դու գրկաբաց կդիմավորես ինձ։ Աշուշտ։ Գնացեք սենց։ Ապե, ժաներս տունի մետ կինկա, իրան պտի հետևես, շատ կարևոր է։ Արայլի սկսար արա։ Ասերիս մեկ կեզ բանեմ ասում այ աղպեր, դես վիտես տալի անում ես, թե չէ ասա։ Արա լավ կանեմ ասի բայ, բայց աղպեր հետևելու եմ, բայց չի մանամ գոնե ում եմ հետևելու, այ աղպեր արա։ Հել ասա։ Արցեր մի տու, իմ համար էսի շատ կարևոր է, պտի ուղակի հետևես, տենաս ուր այթում ինչ անում։ Լավ ապե կանեմ, բայց էլ լսի մածս բան ասեմ քեզ, այդ իտենց կարևոր է, հա շատ։ Ապե դու չես հասկանում, որ շատ կարևոր է, չափիչ շատ, ես ուզում եմ իմանամ այդ կնոջ մասին։ Լավ ապե, լավ եղավ։ Ապե տաքսուպի զուրը ճամփու դրիր, բայց խի ապե ոտով եմ։ Ոնց ոտով եմ, մաշնեն ուրա։ Ապե մաշնեն չեմ բերե, արեխում ես գիշ չեմ մաշնեն բերեմ, հերս ստենա միամիտ ավեշում եմ։ Լավ մտածեցի, մի տեղ կայնեսել ես։ Չէ, չեմ կայնեսել։ Լավ, ես գնում եմ ապը, գնացի ես։ Լավ աղբեր ես, լավ։ Ապը, զգուշ կետես, որ ոշուկ չտենակ ես եղավ։ Լավ աղբեր ես, լավ։ Ես սպասում զանգիդ։ Հա։ Իլ նորից սկսեցիր, չէ։ Ուվ լուսով, ոնց մտածում եմ, տենց հա ստացվում, եթե լևոն է, իմ հանդեպ անտարբեր է, վերաբերմունք, զգացմունք չունի, ինքին ինչի է հրավիրում սրճարան, ու սրճարանում նենց տպավորություն է, որ ուզում էր մի րոպե առաջ ինձ ազատվեր։ Դիլի, տենց բան չկա։ Լս հասկանում ես, ես էտ ամեն ինչը զգացի, զգացի ես էտ իրա վերաբերմունքից, որ ինքը ուզում էր մի րոպե առաջ ինձանից ազատվեր, վայ։ Դիլ, հիմա վերջացրեցինք, էլ ոչ մի բան չեմ ասում։ Ուղղակի Վաղդատ Լովին կհարցնեմ, տեսնեմ, ասենք էդ ինչ ա եղել։ Չէ, դու իրան ոչ մի բան էլ մի հարցրու, այ ես նես չեմ անել, որ իրա ուշադրությունը գրավեմ, ու ընդհանրապես ես ուղղակի մտքից իմ ուղեղից իրան հանելու եմ, վերջացավ։ Փակում ենք այս թեման, մեկը ամեն ինչ իրա տեղն անգնել, ես էդ ամեն ինչը գիտեմ շատ լավ։ Ու գիտես չէ, հիմա այնպես ուզում էի ես իմ համերգին իրան հրավիրեի։ Երբ ա համերգը։ Մի շապատից, ընտանց մեծ համերգ չի, փոքրիկ միջոցառումը, բայց կուզենայի, որ ինքը գար։ Դե որ ուզում ես, ուրեմն կգա։ Ուզում իրան բան չասես դու, հա հանկարծ։ Հա, հա, եղա, բան չեմ ասում։ Նսա խոստացի, որ դու իրան ոչ մի բան չես ասելու։ Հալի, ոչ մի բան չեմ ասի, ասում եմ։ Ուֆ, նենց ուղակի կայավիրեմ ուղակի լավ, վերջ։ Ձրի բոմժան։ Գև, գև ապելը ոտըտ կաղգցի, դես ես կնգամ մտի հետևեի։ Դրինց հա դուրս եք է։ Հա, բա ինչ արեք։ Սև մազերով, ակրչոտ շոյրով։ Հա, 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 լավ ապել։
չմեռանք բոմժել հետևին։ Դու գիտես քո համար ինչ մեծ պատիվ է, որ իմ նման տեղ են քեզ հետևում, այ բոմժ։ Ծանոթացեք քեզ մի հատ հասարակ դպրոցը, որտեղ ամեն մեկը ունի ցից սպորտը, ոնց որ մենք ենք անձե ուրախ, ընտանիներ են վախ, իմ այս երեխեքն էլ ունեն այդպես վախ, ինչ